Շուրջ 3 տարի է մենք նորմալ ջուր չունենք, բայց ջրի վարձը ժամանակին մուծում ենք, տարին 8000 դրամ։ Իսկ մեզ առաջարկում են, որ տրուբեկը ջարդված է, պետք է սարքենք։ Մենք իրավունք չունենք սարքելու, մենք իրավունք ունենք մեր այգու մեջինը վերանորոգել։ Իսկ այգուց դուրս դա իրանց պարտականությունն է, որովհետև մենք վճարում ենք սպասարկման փողը։ Խնդրում եմ այս հարցը լուծել, մենք մեղք ենք, ամբողջ 3 ամիս է մենք գարնանից դերսը ջուր չենք տեսել, մեր հողը չորանում է, մենք պտուղ չունենք ծառի վրա, որ օգտվենք այդ պտուղից, այլ օգտվում ենք բանջարեղենից։ Ինչ կարող եմ ասեմ, ուղղակի լացնելու առիթ է։ Ոչ պրոֆեսիոնալ մարդիկ են նստած այդտեղ։ Ում էլ դիմում ենք, Ասում է լավ անձրև է գալու, լավ անձրև է գալու, բայց անձրևը մեր մոտ անձրև գոյություն չունի։ Հա, նայ, էս հողը նայ։ Անձրև է։ Ուզում է 3 ժամ էլ կամ։ Գելը բահեն փոշին ոնց ա։ Այս կամ 3 սանտալու չի։ Այս կինն էլ ախպեր։ Հիվանդ ա, թող չաշխատի, մեկ ուրիշին բերեն։ Քաղաքից ջուր ենք կրում, բերում ենք ջրում։ Եվ գիտեք, Մի շիտիրը 15 դրամ։ Մի շիտիրը 15 դրամ, հաշուշ քավ Տարին 12 ամիս խմելու ջուրը իզուր կորչում է, տենց։ Այս խեղճ կինն է, այդ խմելու ջուրը մի տեղ փոս անում, հավաքում է, օգտագործում է շիթիլի համար, չէ՞։ Անձրևի տակ, էսի խի ստրուկ ենք։ Այսինքն մնացել ենք Աստծու հույսին, եթե ջուր կտա, անձրև կտա, կջրվի։ Եթե չի տա, Էն էլ ստեղ կրակում են, ջուրը չի, անձրևը ցրվում է։ Էս իմ հարևանը 3 օր եկել նստել են, ջուր չեն ստացել որ դենան։ 5 րոպե տվեց ու անջատեց։ Մատ չեմ աշխատում հիվանդ եմ, թող ասի ով աշխատում, մենք դիմենք նրան։ Այդ մի ամիս առաջ խողովակները դիտած վերանորոգել։ Ո՞ւր է այդ վերանորոգումը։ Ամեն մի շիտիրը 15 դրամ է, թող հաշվի քանա 15 ասել, քանա 15 դրամ ասել։ Այս հետո բայց էս ձևի չէ, այս սենց փուչուն է 15 դրամ, էս արդեն մեծ է։ Այս ավսոս թարենը ջրի ավտո։ Ասում մի հատ ծախել հիստեր առնել։ Ջուրը լցել են, քշեն բերում ստեղ։ Բայց Ադրբեջան ինչքան առնես ջուրը բերես լցես։ Մարջո, 4 տոննա բեր, այսքան մարուց, Ես էղ բակ առել եմ, գնել եմ, այդ կրիշի ջուրը ժորով են կապել, լցվում է, այդտեղ տեղափոխում եմ հայաթը։ Հայաթից է շլանգով նորից անում եմ այգի։ Ու այգին էլ լրիվ բոչկեք եմ շարել, ու շատներ եմ շարել լրիվ։ Ջովան գիտի ինչ նկարի։ Հələ մի հատ քիչ ղագամ է։ Հա, մեր օրի, հա։ Էլ էլ քավիկնի դեմն է, շարել, հավաքում, ինչ անում։ Ճարս ինչ։ Ճարս ինչ։ Սաղ չորանում է, վարի է։ Սաղ չորանում է, հենա նկարել է։ Ափսոսել է, երկիրը չորացնում է։ Այդ է կաթիլ-կաթիլ հավաքում եմ, թե ոչ չան։ Ճարս ինչ։ Վագոնի դենն եմ շար։ Ինչ անում բա։ Ոչ չեմ թողի չորա։